հաստատքների ստորագրման արարողությունը։ Հորմենտը խանումդար մեր մրզավար կոլգոյի ուրեսիմով աստաղատ։ Ստորագրվում է Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի Հայաստանի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքներով համատեղ հայտարարություն։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը։ Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև միգրացիայի ոլորտում համագործակցության մասին համաձայնագիր և Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև քաղաքացիների այցելությունների և գտնվելու կարգի մասին համաձայնագիր։ Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Ղազախստանի Հանրապետության փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Մուրադ Նուրտլեոն։ Ստորագրվում են 2006 թվականի նոյեմբերի 6-ի Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի կառավարության միջև միջազգային ավտոմոբիլային հաղորդակցության մասին համաձայնագրում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին արձանագրություն և Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունների միջև փոխմբռնման հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը և Ղազախստանի Հանրապետության տրանսպորտի նախարար Մուրադ Կարաբաևը։
Ստորագրվում են Հայաստանի Հանրապետության Արմավիր և Ղազախստանի Հանրապետության Մանգիստաու մարզերի միջև համագործակցության հուշագիր և Վանաձոր և Շիկմենտ քաղաքների միջև համագործակցության և քույր քաղաքներ դառնալու մասին հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության տարածքային Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Ղազախստանի Հանրապետության զբոսաշրջության և սպորտի նախարարության միջև ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ոլորտում 2024-26 թվականների համագործակցության վերաբերյալ ծրագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը և Հայաստանում Ղազախստանի Հանրապետության դեսպան Բոլատ Իմամբայևը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության կառավարության և Ղազախստանի Հանրապետության կառավարության միջև առևտրատնտեսական համագործակցության 2024-25 թվականների ճանապարհային քարտեզ։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը և Ղազախստանի Հանրապետության առևտրի և ինտեգրացիայի նախարար Արման Շակալիևը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության և Ղազախստանի Հանրապետության թվային զարգացման, նորարարությունների և օդատիեզերական արդյունաբերության նախարարության միջև տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը և Ղազախստանի Հանրապետության թվային զարգացման, նորարարությունների ու օդատիեզերական արդյունաբերության նախարար Բագրատ Մուսինը։ Ստորագրվում է Երևան և Աստանա քաղաքների միջև համագործակցության և քույր քաղաքներ դառնալու մասին համաձայնագիր։ Ստորագրում են Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Իգնայք և պարոնայք, պաստաթղթերի ստորագրման արարողությունն ավարտվեց։